Արցախի Հանրապետության Պաշտպանության նախարար Կամո Վարդանյանի հրավերով Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարար Արշակ Կարապետյանը նոյեմբերի 6-ին երկօրյա աշխատանքային այցով մեկնել էր Արցախի Հանրապետություն։ Պաշտպանության բանակի հրամանատարի ուղեկցությամբ Արշակ Կարապետյանը այցելել է մարտական հնեկետեր, հանդիպել մարտական հերթապահություն իրականացնող զինծառայողներին, ծանոթացել դիրքերի ամրաշինական, ինչպես նաև հերթապահության կրման սոցիալ-կենսագային պայմաններին։ Պաշտպանության բանակի զորամասերից մեկում դիմելով Արցախի սահմանների պաշտպանությունն իրականացնող զինծառայողներին Հայաստանի պաշտպանական գերատեսչության ղեկավարը ընդգծել է, որ խաղաղության ամենակարևոր գրավականը ամուր և առաջադրված մարտական խնդիրները կատարելու ունակ բանակն է։ Մենք պետք է պահենք մեր դիրքերը, մենք ուրիշից ոչ մի բան չենք ուզում, մենք խաղաղություն ենք ուզում, բայց մեզ թող չկպնեն։ Բարձր գնահատելով 44-օրյա պատերազմի և դրան հաջորդած ժամանակատվածում Արցախի սահմանների պաշտպանություն իրականացնելու գործում ներդրած ջանքերը, Արշակ Կարապետյանը պաշտպանության բանակի մի շարք զինծառայողների պարգևատրել է Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարության պատվոգրերով և գերատեսչական մեդալներով։ Նույն օրը Ստեփանակերտում Արշակ Կարապետյանը Հայաստանի և Արցախի պաշտպանական գերատեսչությունների համագործակցության շրջանակում մասնակցել է պաշտպանության բանակի ղեկավար կազմի աշխատանքային խորհրդակցությանը, որի ընթացքում քննարկվել են անվտանգային խնդիրների հետ կապված մի շարք հարցեր։ Ուշադրություն։ Նոյեմբերի 7-ին պաշտպանության նախարար Արշակ Կարապետյանը այցելել է նաև Սյունիքի մարզ, մասնավորապես Սև լճի տարածք։ Նախարարը շրջել է լճի ապամերձ հատվածով, հանդիպել դիրքապահ զինծառայողներին, շնորհակալություն հայտնել իրականացվող շուրջօրյա մարտական հերթապահության համար։ Խոսելով լճի տարածք ադրբեջանական ստորաբաժանումների ներթափանցման հետ կապված խնդրի հնարավոր լուծումների մասին, նախարարը ևս մեկ անգամ հավաստել է, որ պետական սահմանի վերականգնումը այլընտրանք չունի և ադրբեջանական զինվորականները պետք է լքեն Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքը։ Այսի ընթացքում Արշակ Կարապետյանը առանձնատուկ ուշադրություն է դարձել Բարսելոնայի ներգոտում կառուցվող մարտական հնակետերի շինարարության ընթացքին, զինծառայողների կացարանային պայմաններին և զորամիավորման ղեկավար կազմին հանձնարարականները տվել կարճ ժամկետներում շտկել արձանագրված խնդիրները։